Սիրելի հայրենակիցներ, երբ մենք ամփոփում ենք մինչ այսօր տեղի ունեցած քարոզարշավը, ապա կարելի է բաժանել երկու մասի. Մինչ Հայրիկյանի դեմ մահափորձը և դրանից հետո։ Մինչ Հայրիկյանի դեմ մահափորձը թեկնածուները այս կամ այն կերպ քննադատում էին իշխանություններին, այս կամ այն չափով ժողովուրդը համոզված էր, որ իհարկե այս ընտրությունները դեկորացիա են, և ոչինչ հնարավոր չի փոխել, ու կարծես թե գնում էր, ինչպես ասում են, ինչ-որ սցենարով, բայց եղավ Հայրիկյանի մահափորձը և իրավիճակը փոխվեց, առաջացավ երևակայական թշնամու կերպար և սկսվեց այդ թշնամու վրա անխնա հարցակումը։ Դա քաղ տեխնոլոգիա է, ստեղծել թշնամու կերպար և անխնա խփել թշնամուն։ Երևակայական թշնամուն մի մասը փնտրում են ներսում, մի մասը դրսում։ Իհարկե, ներսում փնտրել, դա նույնն է, թե մութ սենյակում փնտրել սև կատու։ Դրսում փնտրել, կարելի է ասել, նույնպես տխուր է, որովհետև իմ համար ընդհանրապես զարմանալի է Հայրիկյանի ասուլիսը հիվանդանոցում վիրահատությունից հետո, երբ որ նա կարծես թե ուղղակի մատնանշում է Ռուսաստանի հատուկ ծառայությունները։ Ես չեմ կարծում, որ նախագահի թեկնածուն պետք է նման ձևով վարվի, մանավանդ որ մենք ունենք տխուր նախադեպերը մեր երկրի օրինակով, երբ որ եղավ Գետաշենի կորուստը, կալցո օպերացիան, և իհարկե Վրաստանի օրինակը նույնպես, ինչպես ասում են, մեր համար տխուր է, երբ որ նա կորցրեց տարածքներ։ Այնպես որ ես առաջիկայում կանդադառնամ նաև հետագա մարտավարությանը, քաղաքական ուժերին։